Ենթակառուցվածքների նախարար Ռևազ Սոխաձեն, ճանապարհների դեպարտամենտի նախագահ Լևան Դարախվելիձեի և մունիցիպալ զարգացման հիմնադրամի ղեկավարի հետ միասին հանդիպել է շինարարական տեսչական ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Հանդիպման նպատակն էր վերահսկող ընկերություններին ներկայացնել նախարարության տեսլականն ու ռազմավարությունը, նաև ընկերության ներկայացուցիչներից տեղեկատվություն ստանալ ոլորտում առկա մարտահրավերների և կարիքների մասին և քննարկել դրանք։ Նախարարը խոսել է վերահսկող ընկերությունների ներգրավվածությունը մեծացնելու անհրաժեշտության մասին, ենթակառուցվածքային նախագծերի իրականացման որակի և ժամկետների նկատմամբ ավելի արդյունավետ վերահսկողություն ապահովելու համար։ Նախարարությունում կայացած հանդիպմանը քննարկվել են անվտանգ և որակյալ ենթակառուցվածքների զարգացման գործում տեսչական ընկերությունների դերը, չափորոշիչների և մասնագիտական անձնակազմի պահպանման կարևորությունը, ինչպես նաև որակի վերահսկողության շուկայում մրցակցային միջավայրի խթանման անհրաժեշտությունը։